Քաղաքացին, ասեն ժողովուրդը ներկայացնող անհատը, պարտավոր չէ բոլորի փոխարեն անձնազորության բանդես գալ. Որտեղ այսօր, եթե քաղաքացին փորձի փոխարինել կուսակցությունների դիրքորոշումը, գործակալական ցանցի ընդհանուր դիրքորոշումը, այդ ամենը, եթե ինքը փորձի փոխարինել իր ակադրումով, դա ուղղակի հավասարազոր է մեծ ինքնազորության. Այդ բան, եթե մենք այդ ժողովրդին մենք հնարավորություն տայինք զգալու, որ ինքը մենակ չէ, նույնիսկ գյուղապետեր, որ իշխանությունների հետ են աշխատում, եթե նրանք տեսնեին, որ ընդդիմադիր ուժերը համախմբված են, որ սրանք հաղթական ուժ են, ինչ որ փուլում քաղաքացին ելք է պատում, և ելք պատրելիս ինքը չի ուզում վաղ իր երեխաներին թողնել սովաս, դառնալ քաղաքականավոր և հետապնդյալ ու երեխ. Այսինքն, մենք հասկանում ենք, որ քաղաքացին իրեն բարոյական չպահեց, բայց մյուս կողմից մենք հասկանում ենք, որ քաղաքացին ունի տասնյակ պարտավորություններ իր կնոջ, հիվանդանողի, երեխաների հանդեպ ու նրանից պահանջի էլ հերոսական դրսևորում, դա կարող ես մեկ որ երկու որ ինչպես արդարապատի ժամանակ արվեց, բայց դրա համար էլ մենք պիտի քաղաքական գործիչներս մեզ ճիշտ պահեին։ Դուք տեսեք ինչ անպատկառություն է Հայաստանում, Հայաստանի Վաստավ Հավելը, Հայաստանի Մենդելսոնը, Հայաստանի Ջեֆերսոնը, այս ամերիկացիների գնահատականներն եմ ասում, դիմում է իրենց, ասում եք հավասարի սկզբունքով իրար հետ աշխատենք։ Այս անպատկառները, որ չգիտեն ինչ է նշանակում պատվիր մեծերին ամեն ոլորտում, չէ՞ որ ես արվեստագետներին ինչ եմ գնացել ասել, ես քաղաքական գործիչ, քաղաքական գործիչներին եմ ասում, ես ձեզ հետ հավասար եկեք, մեծ դաշինք ստեցենք։ Իրենք գլուխները կորցրած, ամեն մեկ իրեն գործիչ է երևակայում և խոսում է հաղթանակից։ Հիմա քաղաքացին սա որ տեսնում է, որ պառակտված ուժերը պառակտված են գնում, ինքը ասում է՝ գիտես, ես կարող եմ գնամ ու ամեն ինչ կորցնեմ, հետո ինչու՞ պիտի փոխարինեմ, դրա համար ես քաղաքացուն չեմ մեղադրի, ես մեղադրում եմ միայն մեր քաղաքական գործիչներին, որ նրանք չունեցան տարժական պարկեշտություն, ողջախոհություն, հասկանալու, որ ինչպես եղբայրս ասաց, Ազատ Արշակյանը, հասկանալու, որ մենք շատ մեծ ճակատի դեմ ենք կռվի դուրս գալիս, միայն քվեարկելու հարց չի, մենք դուրս ենք գալիս ամբողջ մի նոր մեզ պարտադրված երևույթի դեմ։ Մանավանդ շատ ճիշտ եմ նշում, որ մենք դեռևս ապրում ենք անկախ Հայաստանի պայմաններում, մենք դեռևս ապրում ենք այն համակարգի պայմաններում, որը մեզ պարտադրվել է մեր պետականությունը ոչնչացնելու ընթացքում։ 96-ը բացառիկ էր, որովհետև երբ տեսան ժամանակ ասացի, որ ես պատրաստ եմ իմ թեկնածությունը չդնել, բայց թեկնածում պիտի լինի մի թեկնածու, որ բոլորս ենք նախագահ, այդ տարբերակը ստացվեց, այն ժամանակ ստացվեց, բայց այն ժամանակը մենք մինչև վերջ հաջողության չկարողացանք հասնել, էլի որոշակի խախտումների պատճառով, այսինքն դրանց մասին էլ խոսելու տեղ չի, բայց այսօր ժողովրդին չի մեղադրել։ Անկասկած համաձայն եմ դրա հետ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը 98 թվականին հրաժարական տվեց, ինքն հրաժարական տվեց, որովհետև աշխարհը ճանաչեց, որ դա միջազգային լեզվով ասած ոչ լեգիտիմ նախագահ է։ Չէ, ինչ-որ արդյունքի հասանք, բայց եթե Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարական տարուց առաջ ինձ նշանակեր վարչապետ, նոր հրաժարական տար, մենք ասեինք, որ արդյունք տվեց, ինքը հրաժարական տվեց, ըստ էության ինքը հեռացավ կամ Վազգեն Մանուկյանին նշանակեր վարչապետ նոր դառնալ, ինքը հեռացավ և թողեց իր թիմի ապիկար տարին։ Հիշեցնեմ ուղղակի, որ Լևոն Տեր-Պետրոսյանի հեռացումից հետո ինձ համար անակնկալ նախկին հրաշական Եգորյանը առաջարկեց, որ ազգային ժողովի նախագահի ընտրությունը, որը պիտի փոխարինել նախագահին, որ ես լինեմ թեկնածու։ Ես ասացի, որևէ հետ բան չեմ տեսնում հեռանկար, բայց Եգորյանն ասաց, մենք հասկանում ենք, որ այստեղ պետք է լուրջ ուժ դիմակայի։ Ես ստացա 40 ձայն, իսկ Վազգեն Սարսյանի ճնշումով պաշտպանված Խոսրով Հարությունյանը անցավ։ Ուզում եմ ասել, այո, դա կարող էր իսկապես, կարող էին կոչել դրական նախադեպ, եթե մինչև վերջ մենք փոփոխությունների հասած լինենք։ Բանը ինչու՞ որ ժողովրդը է, հա, մեր ժողովուրդն է ընտրել, համաձայն եք բնակականի։ Ես էլ Ազատ Արշակյանը դրա մասին ասացին, եթե ինչ-որ մարդ կամավոր գնացել ծվաթերթիկ է գցել այս կամ այն ուժի օգտին, ես չեմ կարող դա ասել, որ մարդը կամավոր է արել, որովհետև կամավոր չի նշանակում միայն հետ գցելու պահը, կամավոր նշանակում մինչև այդ պահը մարդուն թարանը էր աղքատացրել են, ոչնչացրել, հետո եկել է որպես բարեգործ, ասել է, ախպեր, ես քեզ պող եմ տալիս, ես քեզ լավ եմ նայում, ինձ այն կտաս, բոլորը պետք է մենք վերցնենք միասնության մեջ, փաթեթով առանձին։